Ինչի համար ենք մենք այսօր այստեղ հավաքվել։ Ո՞րն է այսօր այստեղ հավաքվելու նպատակը։ Լսելի դարձնել այդ ծնողների ձայնը, որոնց երեխաները պատերազմի ընթացքում զինվորները կորել են, լսելի դարձնել այն ծնողների ձայնը, ում երեխաները գերի են ընկել, եւ դա ամենադաժանն է, ում երեխաները զոհվել են, եւ մինչ օրս չեն ունեցել հնարավորություն վերցնել զոհված երեխաների դիերը։ Եվ մենք շնորհակալ ենք ձեզ, որ այսօր այստեղ եք, որովհետև մեր կողքը կանգնելով դուք ավելի լսելի եք դարձնում մեր ձայնը։ Կա երեք կետ, որի մասին ես եւ իմ ընկերները Հրանտը Թոխացյան եւ Արմենը Գրիգորյան կրկնելու ենք։ Առաջինը, այսօր Հայաստանում չկա իշխանություն, եւ մենք պայմանավորվել ենք այսօր չխոսել Նիկոլ Փաշինյանի մասին։ Երկրորդը, ոչ մի քաղաքական գործիչ այսօր այս հարթակ չի բարձրանա։ Ու ճիշտ հասկացեք, պատճառը նրանում չի, որ մենք համարում ենք իրանց անարժան կամ համարում ենք, մենք հասկանում ենք, որ այս ձևաչափով կարոշչական մեքենան եւ ֆեյքերի բանակը վաղը մեզ, ինձ, Թոխացյանին, Գրիգորյանին չեն կարող մեղադրել աթորակրիվ անելու մեջ։ Եվ ևս մեկ բան, մենք ազնիվ ենք եղել ձեր հետ նույն Facebook-ում այդ հայտարարությունը գրելիս, եւ նշել ենք այս երեք կետը, եւ ունենք մի խնդրանք, եթե դուք համաձայն չեք այս կետերի հետ, գնացեք յուրաքանչյուր տեղ կազմակերպեք ձերը, եթե դուք համաձայն չեք այս կետերի հետ, հարթակ մի բարձրացեք, ավելին, եթե դուք համաձայն չեք այս կետերի հետ, այս միջոցառման մեջ մի մասնակցեք, մենք ազնիվ ասել ենք ինչ ենք անում, ինչպես ենք տեսնում հարցը, եւ թույլ տվեք մի քանի բառ վերջում ասել ռուսերեն լեզվով, տեսնում են, որ շատերը նկարում են, հույս ունենալով, որ ավելի շուտ կտարածվի եւ ավելի շուտ տեղ կհասնի Сегодня в Армении не существует власти. Сегодня в Армении не существует власти, способной решать проблему с обменом военнопленных. Сегодня в Армении не существует власти, способной вести переговоры с кем бы то ни было. Будь то с врагом, будь то с союзником. И мы просим все страны, имеющие в Армении посольства и представительства, оказать помощь в решении вопроса
с возвратом военнопленных и тел погибших.